Այսօր 8-ին բրենդի վրայի բիլիարդանոցում կենաց մահու կրիվ հաղթողին ամեն ինչ պարտվողը ընդմիշտ հեռանում է, ընդմիշտ։ Ընտանեկան ֆիլմ, շատ հայկականացված ու ոչ այնքան հայկականացված, այսինքն ֆիլմ, որտեղ կարող ես գնալ ամբողջ ընտանիքով, նայել, լիաթոք ծիծաղել ու ոչ մի վարկյանի համար չզղջալ։ Որովհետև հիմա մեր օրերում շատ քիչ են նման ֆիլմերը, որ կարող ես երեխային, ես իմ երեխայի հետ հաստատ պիտի նայեմ, որովհետև այն ինչ կատարվում էր ֆիլմում, նաև ուսուցողական էր շատ դեպքերում։ Շատ հետաքրքիր է, որ նշված էր ու ընդգծված էր հայկական ազնվությունը ֆիլմում ու ընտանիքի ավելի բարձր գնահատական տալ, որովհետև մենք հայերս, մեզ համար առաջին տեղում ընտանիքն է։ Պապա, կուզես բաժակդ նայեմ։ Դուք անգամ կարող եք դառնալ ողջ Ամերիկայի հերոս։ No. Հեքիաթներում միշտ լինում են բարիներ ու չարեր։ Ինքեր բարը չարագործներից էր, բայց այնքան էլ չարագործ էր, ուղղակի մարդ, ով կարիերիստ էր ու սիրում էր հասնել իր հաջողությանը ու փառքին ամեն գնով, սակայն ինչպես ասում են, եկավ բարի պապիկը, ու այդ ամեն ինչին վերջ դրեց։ Տան դրվածքը կփոխվի, քանի ես ստեղ եմ։ Տան դրվածքը։ Էլ նույն սենյակում չեք գնելու։ Ինչ։ Հայաստան, ողջունիր Քերի Ռաֆայելին։ Ինչ Քերի Ռաֆայելը։ Բոլոր կինոթատրոններում։